Իդեպ Հայաստանում ծայրահեղեղ քաղաքական պայքարը կարծես ուրվա գծում ամրակայում է հիմնական դերակատարների արտաքին քաղաքական կողմնորոշումների ուրվանկարը։ Հետաքրքիր զուգատիպությամբ նախորդային ԲԿ պատգամավորները հանդիպում ունեցան Հայաստանում Ռուսաստանի դեսպանի հետ, իսկ ՀԿ առաջնորդը մասնակցեց ԵԺԿ հեռավար Վեհաժովովին։ Դժվար չէ կռահել, թե ինչ են խոսել ԲԿ պատգամավորները Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպմանը, գրեթե նույն բանը նույն շեշտադրումներով, ինչ տեսանք ու լսեցինք Սալավյովի հաղորդմանը։ Այն է, Գագիկ Զարուկյանի նկատմամբ տեղի ունենում քաղաքական հետապնդում, եւ դա պայմանավորված է ԲԿ քաղաքորդում նրա հայտարարությամբ կառավարությունը 100%-ով փոխելու անհրաժեշտության մասին։ Սերժ Սարգսյանը ԵԺԿ հեռավար Վեհաժողովում է քննադատել Հայաստանի կառավարությանը, ինչպես հանրապետական աղբյուրներն են հաղորդում, խոսել է ինչպես կորոնավիրուսի համավարակի պայմաններում երկրում առողջապահական, սոցիալ-տնտեսական խիստ մտահոգիչ իրավիճակի, այնպես էլ պոպուլիզմի քաղաքական վիրուսով ախտահարված Հայաստանի իշխանությունների ապաշնոր կառավարման արդյունքում երկրում ստեղծված ներքաղաքական վիճակի մասին։ Հատկանշական է, որ Սերժ Սարգսյանի ելույթին հաջորդեց ԵԺԿ նախագահ Դոնալդ Տուսկի հայտարարությունն այն մասին, որ ԵԺԿ-ն մտահոգված է Հայաստանում ժողովրդավարական հետընթացի բազմաթիվ օրինակներով և կոչ է անում Հայաստանի իշխանություններին զերծ մնալ ընդդիմության նկատմամբ ճնշումներից։ Նիկոլ Փաշինյանն այստեղ կասեր, որ ընդդիմության։ Հայաստանում հիմա ընդդիմություն են 30 տարվա կոռուպցիոներները։ Ինչևէ, առաջին հայացքից թվում է, թե հայաստանյան քաղաքական դաշտի հիմնական խաղացողներից առնվազն երկուսը, ԲՀԿ-ն և ՀՀԿ-ն, բաժան-բաժան են անում ընդդիմադիր դաշտը, նաև արտաքին քաղաքական կողմնորոշումների առումով՝ մեկը Ռուսաստան, մյուսը Արևմուտք։ Բայց սա միայն առաջին հայացքից, կասկած չունենաք, որ իշխանության համար պայքարի մեջ ինչ որ մի փուլում նրանց ջանքերը միատեղվելու և համատեղվելու են, եթե իհարկե ուրբաթն ավելի շուտ չգա, քան շաբաթը։ Ինչպես ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ անդրադառնալով Հանրապետականի և Վարգավաճ Հայաստանի կողմից բաժանված ընտրակաշարքի թեմային, Նիկոլ Փաշինյանը հիշեց 2017 թվականին իր մի նախաձեռնության մասին, որ երբ բացահայտվում է, որ կուսակցությունը համակարգված ձևով ընտրակեղծիքներ է իրականացրել, այդ կուսակցության գործունեությունը պետք է կասեցվի։ Այն ժամանակ ելքի գործընկերները չեն համաձայնել դնել օրինագիծը շրջանառության մեջ, ու հիմա վարչապետը դիմեց խորհրդարանին, թե գուցե ժամանակն է նման մի օրենք գրել։ Տեղից արձագանք եղավ, որ այդ հարցով արդեն զբաղվում են։ Լավ մնացեք։